Ողջույն սիրելիներս, այսօր որոշել եմ նկարեմ մեկ օր ինձ հետ։ Հիմա դուք կտեսնեք ճանապարհի ընթացքը։ Մենք որոշել ենք գնայինք Կրկես, բայց ինչ չգնացինք կիմանաք քիչ անց։ Իսկ այստեղ դուք տեսնում եք Խաղաղության կամուրջը և շատ գեղեցիկ Քուր գետը։ Կբարձրանա կամուրջի վերևը, իսկ դուք կտեսնեք վերևից Քուր գետի գեղեցկությունը։ Կամրջից իջանք ներքև ու մի հատ էստեղ նայեք ինչ գեղեցիկ են էստեղ ամեն ինչ։ Իսկ մենք ընդհանրապես որոշել ենք, որ պետք է գնենք Կրկես։ Գնացինք, հասանք Կրկես, մեկ էլ իմացանք, որ Կրկեսը տարիներ է արդեն, որ փակ է։ Ես չգիտեմ, մի քիչ ճիշտ է տխրեցի, բայց մենք եկել ենք այս գեղեցիկ բնությունը ու տեսարանը վայելելու։ Ուղղակի դուք տեսեք այս գեղեցիկ տեսարանը։ Ամենից շատ սիրում է ու այնքան շոգ է, որ ուզում եմ գնամ այն ջրերի մեջ գցվեմ։ Մի փոքր անհավատալի է, բայց այս մեծ շարիկը ինքը ռեստորան է, ինքը ոնց ասեմ, մեջը մարդիկ են, նստում են ինչ որ հաց ուտելու ու ինքը բարձրանում է օդ ու պատկերացրեք այդտեղից ինչ սիրուն տեսարան է բացվում։ Ես անպայման ցույց կտամ ճոպանուղիները։ Գից արդեն կզգաք, թե ինչքան ուրախ եմ ես, որովհետև նստելու ենք ճոպանուղի ու վերևից վայելենք գեղեցիկ բնությունը։ Չեք պատկերացնի ինչքան մարդ էր արևի տակ տժում, մենք էլ իրանց հետ էինք տժում ճոպանուղու համար։ Այստեղ հերթը քչացավ, իսկ այստեղ հերթը հասավ վերջապես մեզ։ Այդքան արևի տակ տժժալուց հետո մենք բարձրանում ենք վերև վայելելու գեղեցիկ տեսարանը։ Շատ-շատ ման ենք եկել ու շատ ենք հոգնել, ասացինք գանք նստենք մի քիչ ու էլի շարունակենք մեր զբոսանքը։ Ուշադրություն մի դարձրեք իմ գզգզված մազերին։ Վիդեոն կսահմանափակենք այսքանով, ես էլ եմ շատ հոգնել ու չենք մոռանում անպայման բաժանորդագրվել իմ ալիքին և դնել լայքերը, որպեսզի շատ շուտ հասնենք 30 000 բաժանորդի։